Fortuna Yeterum Molaki Himnakan Torash Kumne, Varefes. Եվ այսպես լորու մարզում իրավիճակը շարունակում է լարված մնալ, քամուշ գնությունը ներկայումս 20 մետր վարկյան արագությունը, հազանգերը հաջորդում են մեկը մյուսին, այսօր ողջ օրվա ընթացքում լորու մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է 150 ահազանգ, որից 50-ը պատմել են այս կամ այն արտակարգ դեպքի մասին, արտակարգ իրավիճակների նախարարության լոռու մարզային փրկարարական վարչությունը եւ ոչ միայն այդ կառույցը աշխատում են հատուկ ռեժիմով. Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերը եղել են Սպիտակի, Թումանյանի և Տաշիրի տարածաշրջաններում, ինչպես նաև Ստեփանավանում, այն ինչ հնարավոր է եղել ամբողջացնել այս ժամի համար ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, նկարահանող խմբերը քիչ առաջ են վերադարձել հեռուստային գերություն։ Լոռու մարզի մի քանի տասնյակ համայնքներում սաստիկ քամին լուրջ ավերածությունների պատճառ է դարձել, հոսանքազրկվել է 3 քաղաք ու 21 գյուղ, պոկվել ու մի քանի տասնյակ մետր հեռու են շպրտվել 100-ից ավելի շենքերի ու բնակելի տների, նաև դպրոցների ու մանկապարտեզների տանիքներ։ Մի քանի տասնյակ հաստաբուն ծառեր են տապալվել ավտոճանապարհներին, խանգարելով բնականոն երթևեկությանը, ծառեր են ընկել նաև բնակելի տարածքներում, իսկ Ստեփանավանի ռուսական գերեզմանատանը ծառերը ընկել են և ջարդել են տասնյակ հուշաքարեր։ Ժամը 12-ից հետո ինձ զանգեցին աշխատանքի տեղը, թե տանիքը թռել է։ Հարսը տանը վախում էր, պեչկի տրուբեքը լրի փուլեր եկեն գետուն, չգիտեր երեխեքին նայի, թե այդ պեչկը վառվում էր, եկել եմ զանգել ենք ամուսինս աշխատանքից ա եկել, տղես էլ իր աշխատանքից ա եկել, եկել են տալիս երեխեքի հետ, քանդել են այդ, որ տենանք ինչ ենք անում։ Ուժած բոլոր համայնքներում կազմվել են հանձնաժողովներ վնասների չափերը պարզելու համար, ճգնաժամային կառավարման կենտրոնում ահազանգերը հաջորդում են մեկը մյուսին, իսկ քամին դեռ չի դադարել, այն ըստ փրկարարների վարկյանում 20 մետր արագություն ունի։ Բնակարանների տանիքները քամին հիմնահատակ Լոռու մարզի փրկարարները զգուշացնում են ուշադիր անցնել խարխուլ շինությունների և հաստաբուն ծառերի կողքով։ Պետական բոլոր կառույցները աշխատում են հատուկ ռեժիմով, տուժածներ չկան։ Սա մեր քաղաքում նոր բան չի, 2003 թվականին է սենց էլի մեծ քամին եղա փոթորիկի ձևով, այսօր առավոտ ժամը 10-ից սկսեց փոթորիկը, մենք բոլորսան հանգստացանք, հետո ահագին շատ զանգեր եկա, ազանգերի հետևից եկանք, տեսանք, որ բնակ ֆոնդի մոտ 40-80%-ը արդեն լրիվ ավերված վիճակում է, այսինքն 40%-ը լրիվ կրիշեք է, մի 80%-ը չկա, իսկ մնացածի մոտավորապես 25-30-40%-ը տարած է, հիմնականում թիթեղը և մեկ էլ ալիքավոր թիթեղներն է անարտեղը։ Բնակիչները ոչ միայն բողոքում են, այլ ուղղակի անընդհատ հեռախոսազանգեր չի դադարում, 183 հատ շենքից 110-ը սենց արդեն վատ վիճակի մեջ է, եթե աստված չանի անձև կա, մենք չենք կարող այդ բանտակից դուրս գանք։ Ինչպես տեսնում եք, մենք կանգնած ենք Ախտալայի քաղաքապետարանի դիմաց և տեսնում եք ինչ է կատարվել, ամբողջ տանիքը վերցրել և գցել է մի կողմ։ Նման պատկեր է դիտվում Ալավերդի քաղաքում, Ստեփանավանում, Տաշիրում, Սպիտակում և հիմնականը մեծ մասը Վանաձոր քաղաքում։ Ներկա պահին բոլոր համայնքներում ստեղծված են հանձնաժողովներ, որոնք հաշվառում և գնահատում են վնասի չափերը, իսկ մարզպետարանում գործում է մշտական գործող հանձնաժողովը մարզպետի ղեկավարությամբ, որը միջև առավոտ կընդհանրացնի վնասները և որոշում կկայացվի։ Շարունակում ենք թողարկումը, հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լոռու մարզային հանձնաժողովի նիստ է տեղի ունեցել լոռու մարզպետարանում, որի մանդրամասները ներկայացնում է Անի Հարությունյանը։ Մարզպետարանում մարզի ղեկավարը հանդիպում ունեցավ հոկտեմբերի 8-ից 11-ը Ծաղկազորում տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար հաշմանդամություն ունեցող լավագույն մարզիկ մրցույթի հանրապետական եզրափակիչ փուլին երկրորդ տեղը գրաված Լորվա թիմի հետ։ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանի և նույն բաժնի առաջատար մասնագետ Ռուբեն Մխիթարյանի ղեկավարությամբ մեր 10 մարզիկները Հայաստանի 11 մարզերի և Արցախի 165 մարզիկների հետ երրորդ մրցակցային պայքարից հետո գրավեցին երկրորդ տեղը։ Ներկայացնել մի ամբողջ մարզ և թիմային աշխատանքով զբաղեցնել երկրորդ տեղը մեզ համար շատ կարևոր պարգև է, նշեց մարզի ղեկավարը։ Ձեր անձն եք կարողանում ներկայացնել, այդ մի ամբողջ մարզ
ումարզի հերինակություն դուք բարձրացնում եք ամբողջ հանրապետությունում եւ ամբողջ հանրապետությունով թիմային հաշվարկով գրավել երկրորդեր, դա իհարկե մեզ համար լուրջ ձեռքբերում է լուրջ հաջողություններ է։ Շնորհավորելուց եւ շնորհակալագրեր հանձնելուց հետո քննարկման դաշտում օրակարգային հաջորդ հարցերն էին։ Ամառային ճամբար Ստեփան Ավանում սոցիալական ձեռնարկությունների եւ գործատուների ցանցի ստեղծում, այս եւ այլ հարցերի մասին հանձնաժողովի անդամները մարզի ղեկավարին ավելի հանգամանալից ներկայացրեցին իրենց կատարած աշխատանքները։ Մարզը այս տարի ունեցավ բավականին լավ հաջողություն, գրավելով երկրորդ տեղը, ուրեմն Հայաստանի 11 մարզերի եւ Արցախի հանրապետության մարզիկների մասնակցությամբ եւ մեր մարզիկները լավագույնս հանդես եկան, շնորհիվ ուրեմն 10 այն մարզիկների, ովքեր մասնակցեցին։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից նախատեսվում է 2016 թվականը հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների տարի հռչակել։ Վերջերս ընդունված զբաղվածության մասին օրենքում համապատասխան հոդված է սահմանված քվոտայի մասին, որը որ պարտադրում է արդեն որպես օրենք հաշմանդամություն ունեցող անձը պետական հիմնարկություններում 100-ից ավել աշխատատեղ ունեցողների դեպքում պարտադիր պետք է 3% լինեն հաշմանդամություն ունեցող անձ։ Սա խթանում է նրան, որ արդեն պարտադիր պետք է հաշմանդամները աշխատեն, հաշմանդամները զբաղվեն, ինտեգրվեն հասարակություն։ Իսկ վերջում խոսվեց ընթացիկ տարվա նոյեմբերի 15-ից մինչև դեկտեմբերի 15-ը հաշմանդամություն ունեցողների հիմնահարցերին նվիրված մեկամսյակի, ինչպես նաև դեկտեմբերի 3-ին հաշմանդամություն ունեցողների միջազգային օրվա միջոցառումների կազմակերպման աշխատանքների մասին։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Իսկ Վանաձորի քաղաքապետարանում քաղաքապետ Սամվել Դարփինյանը ընդունել է քաղաքացիներին եւ լսել նրանց խնդիրների մասին, Հերմինե Յավրյանն է ներկայացնում մանրամասները։ Վանաձորի համայնքապետարանում քաղաքացիների ընդունելություններ 33 գրանցվածներից ընդունելությանը ներկայացել էր 26 հոգի, 7 քաղաքացի դիմել էր բնակարանի եւ հանրակացարանի խնդրանքով 5 հոգի աշխատանքի տեղավորման, 2 հոգի էլ վարելապայտի տրամադրման համար։ Կային նաեւ տարածքների վիճահարույց հարցերով դիմողներ։ Ի պատասխան բնակարանի հարցով դիմողներին համայնքի ղեկավարը նշեց, որ ներկայումս քաղաքապետարանի տրամադրության տակ տներ չունի։ Թեև Վանաձորի քաղաքապետարանի Արդա եւ Ֆուլեր տնաշինական ընկերության կողմից նախատեսվում է 2016-ին 12 տուն կառուցել, այնուամենայնիվ ծրագիրն իշահառուներին ընտրում է տնակային ավանի բնակիչներից։ Սամվել Դարփինյանը սակայն հույս հայտնեց, որ նրանց խնդրանքը նկատի կառնվի եւ հնարավորության դեպքում աջակցություն կտրամադրվի։ Քաղաքացիների հետ զրուցելուց բացի դիտարկվեց նաեւ ստացված մոտ 8 դիմում ճարտարապետության եւ քաղաքաշինության, համատիրությունների եւ բնակարանային տնտեսության եւ սոցիալական հարցերով զբաղվող բաժինների ղեկավարների 11 խնդրի շուրջ տրվեցին հանձնարարականներ։ Սամվել Դարփինյանը կարգադրեց ուսումնասիրել նաև վիճահարույց հարցերը եւ զեկույցներ ներկայացնել։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Օրվա համայնքը մարտն է, գյուղի խնդիրների մասին առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզի մարտ համայնքում գլխավոր եւ անհանգստացնող հարցը խմելու ջրի խնդիրն է։ Գյուղացիներին զգուշացվել է այն մասին, որ ջրի որակը բավարար չէ օգտագործելու համար, սակայն իրենք այլ տարբերակ չունեն, խողովակաշարը ամբողջովին շարքից դուրս է եկել եւ պարզ չէ, թե ով է պատասխանատվություն կրելու անորակ ջրի համար, նշեց համայնքի ղեկավարը։ Խնդիրը ջրի խնդիրն ամենակարևորը։ Խմելու ջրի խնդիրն է, նո ներքին եւ ֆունկցիոնալ շարքից դուրս եկածավ, ֆունկցիաների կառուցա։640 բնակիչ եւ 130 տնտեսություն ունեցող համայնքում ոռոգման ջրի ցանց չկա։ Նախադպրոցական ուսումնական հաստատություն եւս մշակույթի տունը նորոգման կարիք ունի։ Չնայած խնդիրներին համայնքում կա նաեւ դրական տեղաշարժ։ Ճանապարհները քիչ թե շատ բարվոք վիճակում են։ Դպրոցը նորոգված է, համայնքը գազաֆիկացված, գյուղից արտագաղթը փոքր թվեր է կազմում։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները այսօր առավել քան սպասված են, դրանք կարճատև դադարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքնության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների եւ սարքավորումների, ավտոմոբիլների եւ տրակտորների
մեքենաների մասերի, ֆիզիկայի եւ էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների եւ այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների եւ շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի եւ Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28. Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Խնդրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար։ Զանգահարեք Սփյուռք շրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում, իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում, ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ մեր աջակիցներին։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղ, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 13-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 12 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 2-3 մինչև 12 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կդիտվի 3-3 կբարձրանա մինչև 14 աստիճան։ Սպիտակում գիշերը 4-3 մինչև 11, Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 1-3 մինչև 13, Վանաձորում գիշերը կսպասվի 5-3 մինչև 15, Մայրաքաղաքում գիշերը 2-3 մինչև 12 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 13-ից 14-ի ցերեկը, 15-ից 17-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ 14-ի գիշերը շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ։ Քամին հյուսիսարևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Իսկ ահա 14-ին հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 13-ի գիշերը, 14-ին 15-ի գիշերը աստիճանաբար կնվազի 2-ից 4 աստիճանով։ Իսկ ահա 16-ից 17-ին նույնքան կբարձրանա։ Երևանում նոյեմբերի 13-ին, 14-ի ցերեկը, 15-ից 17-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, 14-ի գիշերը հնարավոր է անձրև։ Ուժեղ քամին Արագածոտնի մարզի Վարդենուտ գյուղում քշել է շուրջ 30-ից 40 տան տանիք, ջարդել տան լուսամուտները։ Իսկ ահա արևմտյան Վրաստանի մի մասը նոյեմբերի 12-ի գիշերը անձրևով ուղեկցվող խզոր քամին վնասել է էլեկտրահաղորդալարերը։ Մի քանի բնակավայրերում ջրի տակ են մնացել բնակելի տներ։ Այս մասին տեղեկացնում են Վրաստանի լրատվամիջոցները։ Եղանակային կանխատեսումներն ու նորությունները այս թողարկման համար այսքանն էին։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։